Բարի ձեզ բարեկամներ, եթերում նոր դարն է։ Այսօր պիտի խոսենք ճշմարտության հասնելու միակ ճանապարհի մասին։ Կարող եք ասել, այդ ինչ խորհրդավոր ճանապարհ է, այդ ինչ ձև է, որ չգիտենք։ Բոլորդ էլ գիտեք, և ես միանգամից բացեմ փակագծերը։ Այսօր բոլորը խոսում են, և հակառակությունը շատ է մեր հայրենիքում, վեճերը շատ են, բայց ճշմարտությունը մեկն է, բարեբախտաբար, թե ցավոք սրտի։ Ճշմարտությունը մեկն է, և նրան հասնելու միակ ճանապարհը պատշաճ վերաբերմունքն է, իմացությունը պատմության, հարգանքը մեր գրական, հասարակական, ազգային մեծությունների հանդեպ։ Եթե դա չկա, ապա մեր անձնական կարծիքները բախվելու են իրար, ինչպես այսօր է կատարվում։ Բայց երբ դա կա, ապա մենք բոլորս դառնում ենք միաբան ու համերաշխ ժողովուրդ։ Այսօր պիտի խոսակցություն բացեմ մեր գրականության, մեր քաղաքական մտքի մեծագույն դեմքի, Գրիգոր Զոհրաբի մասին։ Այս մարդը իր մեջ համատեղում էր այնքան տաղանդներ, այնքան գեղեցկություններ, այնքան ունակություններ, որ բավարար էր մի քանի սերնդի համար, բայց ինքը մեկն էր, մեր միլուճարը, մեր միակը, մեր Գրիգոր Զոհրաբը։ Նա Պորսի լավագույն փաստաբանն էր, նա հայ նովելի իշխանն էր, արքան, լավագույն նովելները ինքն է գրել, Գրիգոր Զոհրաբը, ազգային գործիչ էր, Օսմանյան խորհրդարանի պատգամավոր, ինքն էր, ում մասին ասում էին, Զոհրաբին արցունքով մոտեցողը ժպիտով կբաժնվի, բոլորին օգնել է, ինքն է, որ հիմք դրեց մեզանում գիրք նվիրելու օրվան, ճիշտ է, դա անում էր սովորաբար նոր տարվա մոտերքը, և արկղերով գրքեր էր նվիրում աշակերտներին, ուսանողներին, բոլոր գրքասերներին։ Սա մեր Գրիգոր Զոհրաբն է, և այնքան մեծ է իր վաստակը հայ քաղաքական մտքի պատմության մեջ, այնքան մեծ է, ինքն է, որ թողել է քաղաքական կտակ, պատգամելով մեզ ճիշտ քաղաքական վարք, եթե մենք ուշադիր լսեին Գրիգոր Զոհրաբին, եղեռնը չէր լինի։ Ես ձեզ պիտի խնդրեմ, որ փնտրեք Զոհրաբի գրությունների մեջ, Զոհրաբի նամակների մեջ այդ խորհրդավոր էջը, Գրիգոր Զոհրաբի քաղաքական կտակը, այսօր Հայաստանում քչերը գիտեն, որ Զոհրաբը այդպիսի կտակ թողել է մեզ, այնտեղ ամեն ինչ գրված է, ինչպես վարվել թուրքերի հետ, ինչ անել հայ-գերմանական հարաբերություններում, Ռուսաստանը ինչ դեր ունի հայոց պատմության մեջ, ճշգրիտ ասված խոսքեր, ճշմարտություններ մեր այսօրվա մասին։ Բայց ցավոք սրտի սիրելի բարեկամներ, մենք այդ հարգանքը Գրիգոր Զոհրաբի նկատմամբ չենք ունեցել և չունենք։ Ես պիտի խնդրեմ, որ մեր ռեժիսորը ներկայացնի մի փոքրիկ հատված, մի կարևոր և գնահատելի հարցազրույցից, որտեղ կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանը խոսում է մեր քաղաքական անցյալի ու ներկայի մասին և շատ ճիշտ դատողությունների հետ միաժամանակ անում է աննպաստ դիտարկումներ Գրիգոր Զոհրաբի հասցեին։ Լսենք այդ երկու րոպեն, ավելի շուտ մեկ րոպե և 28 վայրկյան հատվածը Հարություն Մեսրոպյանի զրույցից, որից հետո կշարունակենք մեր քննարկումը։ 1907 թվականին Փարիզում երիտթուրքերը կոնֆերանս էին անում։ Երիտթուրքերը դեռ չէին եկել իշխանության, իրանք իշխանության եկան մյուս տարի, և հայերը իրենց սատարում էին, այնքան էին սատարում, որ Գրիգոր Զոհրաբը մինչև վերջ թայլատի հետ նարդ էր խաղում։ Սա ովքեր են մեղավոր, սիրում ենք մենք Ջեուդա Մասուոն, ամերիկացի, ռուս, բոլորի վրա, այդ ամերիկացիներ թայլատի հետ նարդի խաղում։ Ես ինչի եմ շեշտում Գրիգոր Զոհրաբի, ինքը սովորական ռամիկ չէր, ինքը մտավորական էր։ Եվ ընդհանրապես, երբ 1909 թվականին Ադանայում ճարտ եղավ, ինչու հայերը չբարձրաձայնին այս երևույթը,
Պաստորին իրանք ուզում էին էլի սվաղ էին իրավիճակը, վեստարուս հետո ցեղասպացում։ Սիրի բարեկամներ, հարգաժան մասնագետը, կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանը, Գրիգոր Զոհրաբին մեղադրում է այն բանում, որ երբ մեր համար ծանր վիճակ էր առաջացել և մոտենում էր եղեռնը, տասական թվականներ, սարսափելի կացություն, օրհասի գիտակցություն բոլորը ունեին, Գրիգոր Զոհրաբը նարդի է խաղացել Թալյաթի հետ։ Ասեմ, որ այդպիսի բան չի եղել և իմ խնդրանք այն է, որ մեր մեծերի մասին խոսելիս նախ իմանանք ու նոր խոսենք։ Ասեմ, որ այդ խնդիրների վերաբերյալ շատ մասնագիտական առումով հրաշալի գրականություն ունենք Ալբերտ Շահրուրյանի Գրիգոր Զոհրաբի «Կյանքի և գործնեության» տարեգրությունը, որ ձեզ եմ ներկայացնում։ Այդ խնդիրներին անդրադարձել եմ ես իմ աշխատության մեջ, Գրիգոր Զոհրաբ, հեղափոխական մտավորականը։ Այդ խնդիրները քաջածանոթ են բոլոր մասնագետներին, գրականագետներին, պատմաբաններին, բայց հիմա նորից պիտի անդրադառնամ, որտեղ խնդրանք ունեմ բոլորիդ։ Եվ այսպես, ինչ է կատարվել եղեռնից առաջ։ 1905 թվականին Գրիգոր Զոհրաբին թուրք ոստիկանությունը ձերբակալեց, հարցաքննվում էր Վարոգույրի ետև, հարցաքննությանը հետևել է ինքը, Կարմիր Սուլթանը, այդքան կարևոր անձ էր Գրիգոր Զոհրաբը Օսմանյան կայսրությունում։ Կինը մի քանի նամակներ է գրել, խնդրել է, որ հեռանաս այդ տեղտոտ տեղեն, տեղտոտ տեղը պոլիսն էր Օսմանյան կայսրությունը, որտեղ ինչ բարքեր էին բոլորին են հայտնի։ Զոհրաբի ձերբակալության մասին մամուլը գրեց հոկտեմբերի 15-ին ռազմիկ լրագիրը, 1906 թվականին ճարահատ Գրիգոր Զոհրաբը հեռանում է Վիեննա, 1907 թվական։ Իր անունը նշված էր իբրև Թուրքիայի շահերուն թշնամի փաստաբան, և Գրիգոր Զոհրաբին արգելեցին զբաղվել իր մասնագիտական գործով, գիտեր, որ նա միակ փաստաբանն էր դարասկզբի Պոլսում, որ ոչ մի դատ չէր կորցրել, բոլոր դատերը շահել է այս հանճարեղ փաստաբանը և այս հանճարեղ գրողը։ 1908 թվականին Զոհրաբը փախչում է Փարիզ, այնտեղ սակայն ընկնում է թուրք լրտեսների հսկողության տակ։ Հունիսի 30 Կլարա Զոհրաբը, նրանց քանչելի տիկինը, պահանջում է ամուսնու չվերադառնալ Թուրքիա, ասում է Կլարա Զոհրաբը, որ շատ լավ գիտեր, ինչ է սպասում ամուսնուն։ Իր բարեկամից նամակ է ստանում Զոհրաբը, եթե վերադառնաս, ձերբակալությունդ անխուսափելի է լինելու, ահա այդ նամակում գրում է բարեկամը։ Բայց ամռանը 1908-ին Գրիգոր Զոհրաբը, մեր հերոսը, վերադառնում է Թուրքիա և ընտրվում է Օսմանյան խորհրդարանի պատգամավոր։ Քաջ էր, ուժեղ էր ու հաղթում էր միշտ բոլոր ճակատամարտերում։ Օգոստոսի 27-ին հոդված է գրում կառավարության դեմ, խելքը կորցրած կառավարությունը։ Եվ այս մարդուն մենք մեղադրում ենք, այսօր մեղադրում ենք, որ ոչինչ չի արել Հայաստանի համար։ Դեկտեմբեր ամսին միայնակ պայքարել է թուրք կառավարության դեմ, և այդ պայքարին ոչ մի հայ պաշտոնյա չի միացել, ոչ մի հայ պաշտոնյա չի միացել։ Թուրքերը պահանջել են հրաժարվել պատգամավորի պաշտոնից, այդպիսի նամակ է ստացել, այլապես կյանքից կզրկենք քեզ։ Սա եղել Գրիգոր Զոհրաբի կյանքը, 1909 թվականին կազմեց խորհրդարանական հանձնախումբ Ադանայի աղետը քննող, քննադատում էր կառավարությանը և Ադանայի աղետը քննող հանձնաժողովը, այնինչ ասում էր Գրիգոր Զոհրաբը, ճշմարիտ ճանաչեց։ Եվ մի քանի տվյալ ևս, որ արդեն վերաբերում են աղետի ուղղակի իմաստով աղետի օրերին։ Ապրիլի 24-ին կազմված ցուցակում Գրիգոր Զոհրաբի անունը չկար։ Հաջորդ օրը, երբ արդեն ցուցակը հայտնի դարձավ, Զոհրաբը այցելել է Թալյաթին։ Թալյաթը փորձել է համոզել Զոհրաբին, ասելով, որ քննություն կլինի և բոլոր ձերբակալվածներին բաց կթողնեն։ Հաջորդ հանդիպումը արդեն Զոհրաբը ափերից դուրս եկավ։ Եվ այս ճակատագրական հանդիպան մասին պատմում է Արշակ Ալպոյաճյանը, իմ գրքում այս հատվածը կազ է տեղված։ «Մի օր պիտի գա», ասել է Զոհրաբը, «հաշիվ պիտի պահանջեն ձեզնից, մի օր պիտի գա, պատասխան պիտի տաք», գոռացել է Զոհրաբը Թալյաթի երեսին։
Թալյաթը հեգնանքով նայեց Գրիգոր Զորապին ու հարցրեց. «Ով պիտի պահանջի այդ հաշիվը»։ «Ես պիտի պահանջեմ»,  ասաց Գրիգոր Զորապը։ «Ես պիտի պահանջեմ, իբրև Օսմանյան խորհրդարանի մեջ հայ մեպուս, ձեզնից հաշիվ պիտի պահանջեմ»։ Այդ վարդյանին, գրում է Արշակ Ալպոյաճյանը, արդեն վճռված էր իր մահը։ Զոհրապը ձերբակալվեց։ Եվ հետո շատ-շատ առիթներ եղան, որ Զոհրապը կարող էր ազատվել, չազատվեց, չփրկեց իրեն, թույլ չտվեց, որ իրեն փրկեն։ Ում թողնեմ այս անտեր ու անգլուխ ժողովրդին։ Սիրելի բարեկամներ, սա էր այն փոքրիկ պատմությունը, որ ուզում էի ձեզ ներկայացնել մեր հերոս, մեր խիզախ, մեր հանճարեղ գրողի մասին։ Ու ես պիտի խնդրեմ, ամեն անգամ, երբ առիթ է լինում, որ դուք գրեք, կարծիք հայտնեք մեր մեծերի գործունեության վերաբերյալ, լսեք մասնագետներին, կարդացեք նրանց մասին։ Ճշմարտությունը միակ մեր փրկությունն է, որը մեզ կբերի ճիշտ հանգրվան։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, հաղորդում, որ նվիրված է մեր քաղաքական դեմքերին, և այն միակ ճշմարտությանը, որը պիտի մենք գտնենք միասին, եթե ցանկանում ենք դառնալ համախմբված հանրություն և միասնական ժողովուրդ։ Մեր նախորդ թողարկումը շատ ջերմ ընդունվեց, թողարկում, որտեղ խոսեցինք Կարեն Դեմիրճյանի դասերի մասին։ Հիշում եք, որ մեր հաղորդաշարը նաև նվեր ստացավ Կարեն Դեմիրճյան թանգարանից «Արարման հետագծեր անջնջելի»։ Ահա այս հատորի մասին է խոսքը, որ մենք նվեր ստացանք, և ահա, քանի որ մեզնից պահանջում են անդրադառնալ, շատ անդրադառնալ, նույնիսկ մեկ նամակ էր գրել, գոնե նկարը ցույց տվեք, հիմա ոչ միայն նկարն ենք ցույց տալիս Կարեն Դեմիրճյան, տեսեք ժողովուրդը ինչքան պահանջ ունի, ինչքան շատ է ուզում լավ մարդկանց մասին լսել, նրանց նկարը դիտել, ինչ զարմանալի զգացողություն, ինչ հաճելի զգացողություն։ Այս գիրքը սկսեցի կարդալ և ուղղակի զմայլանքի մեջ է։ Եթե մի բառով ասեմ, ինչ տպարություն ստացա Կարեն Դեմիրճյանից, ես իր հետ հանդիպել եմ, գիտեք, ինքը բոլորիս քաջազանոթ է, տարբեր ելույթներով, ոմանք էլ բախտելնուցել անգամ հանդիպել այս հանճարեղ մարդուն, տպարությունս ինչ է, ինչպես կարող եմ բնութագրել այս մեծ մարդուն։ Մի քանի վարկյանում հարցեր վճռող մարդ։ Մենք այսօր տասնամյակներ շարունակ վիճում ենք, քննարկում ենք հարցեր, դրանցից ոչ մեկը չեն լուծվել։ Չեն լուծվել մեր կրթական հիմնախնդիրները, չի լուծվել բուհական կրթության հարցը, չի լուծվել բացարձակապես բնապահպանական խնդիրը մեր, որ առկա է Հայաստանում։ Կարեն Դեմիրճյանը այդ հարցերը լուծում էր մեկ վարկյանում։ Այ ղեկավարը այդպիսին պիտի լինի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Կարեն Դեմիրճյանի թանգարանին, որ այսքան ջերմ հատորը նվիրեց մեր հաղորդաշարին, և թերթելով մի քանի դրվագներ ներկայացնեմ այս հրաշալի գրքից։ Եվ այսպես, Կարեն Դեմիրճյանը հանդիպում է գրողների, կինոաշխարհի ներկայացուցիչների հետ, հանդիպում է զանազան մտավորականների հետ, և այստեղ հարցեր են բարձրացնում իր առջև, երկրի ղեկավարի առջև։ Հարց են բարձրացրել աշխատավարձը մեծացնելու, բարձրացնելու վերաբերյալ։ Հենց որ ուզում ենք բոլորի աշխատավարձը բարձրացնել, փողը չի հերիքում, ասել է այդ զրույցի ժամանակ Կարեն Դեմիրճյանը։ Միակ ճիշտ ճանապարհը էժան և շատ արտադրելն է, հարկավոր է սոցիալական անարդարության մասին էլ մտածել։ Ինչու ենք բարկացած այդ գրփողների պատճառով։ Նրանք են ստեղծում սոցիալական վտանգ, նրանք ազդում են ամեն ինչի վրա, մեր հոգեբանության վրա, բա հիմա ինչ անենք, ո՞րն է ճանապարհը։ Իմ առաջարկությունն այն է, որ բոլորս համախմբվենք ու պայքարենք։ Կարեն Դեմիրճյանը կոչ էր անում մտավորականին համախմբվել և պայքարել չարինչի դեմ, թալանչիների դեմ, այ ղեկավարը ինչպիսին կլինի։ Եթե դուք ուզում եք պայքարել, շարունակում է զրույցը Կարեն Դեմիրճյանը, մենք բոլորի մեջ գող ու ավազակ սիրիկա եկենք չտեսնենք, այսինքն լավն էլ փորձենք նկատել, որ բոլորը թալանչի չեն, պիտի համախմբենք ուժերը, ամենակարևորի շուրջը վատը ոչնչացնենք, այդ պետության ղեկավար, և ինքը կարողացավ շատ-շատ վատ բաներ մեզանում ոչնչացնել, որ կանգնենք ասենք, այսպես է,
Այնպես է, հետո ինչ, այսինքն եթե խոսում ենք, օգուտ չենք տալու, եթե գործ անենք, որտեվ գրողները հավաքվել են, վատ բաների մասին խոսում են, քննադատում են, Դեմիրճյան, ասում եք գործ անենք, խոսելով հարցեր չի լուծվի, որ կանգնենք, ասենք այսպես է, այնպես է, հետո ինչ, ասում է Դեմիրճյանը, ասենք թե ճիշտ եք ասում. Սիրիկանները ու տականքները հենց դա էլ ուզում են, որ մենք շատ խոսենք նրանց մասին, որտեվ այդպես դիտավորյալ կարծիք են ստեղծում, թե իրենց դեմ պայքարելը անհնարին է. Ուժերի համախմբում է պետք, եւ ամենակարևորը, ասում է երկրի ղեկավարը, ամենակարևորը մարդկանց մեջ հավատն է շնչելն է, որ այդ երևույթները հաղթահարելի են, որ ոչ բոլորն են դրանով վարակված. Եկեք միանանք, եթե դու ազնիվ մարդ ես, կանգնիրին թիկուն չին, ես գնում եմ նրանց դեմ կռվելու. Կարեն Դեմիրճյանն է, այ երկրի ղեկավար, այ երկրի առաջնորդ. Ուղղակի ես իրեն ճանաչում եմ, ես իրեն հանդիպել եմ, եւ այս հիացմունքս, ահա իմ ճանաչած մարդու մասին է, որը ճիշտ էր ապրում ու ճիշտ էր ղեկավարում. Անդրադառնում է գրողներին, ասում է, եթե մի գրողի հանել են աշխատանքից, եթե ճիշտ են հանել, ճիշտ են արել, բայց եթե սխալ են անում, եկեք պաշտպանենք այդ գրողին, պաշտպանենք մարդկանց. Մարդկանց բերանը ում գցես, որ ղեկավարին գցես, կուտեն, ուրեմն եկեք մտածենք այդ ուղղությամբ, ասում է Կարեն Դեմիրճյանը. Գրողների հետ խոսելիս անուններն է տալիս, օրինակ Սերո Խանզադյանի հետ զրույց է եղել, եւ ասում է Սերո, այս թեմայի շուրջ այնքան ենք խոսել, ինչ բնական ոչ ունի, չէ՞, Սերո, այսինքն դա հարազատին այդպես կարող են դիմել, Սերո, այս թեմայի շուրջ այնքան ենք խոսել, որ այստեղ այդ թեման պիտի չարցարծվեր, ես 100 անգամ մտածած, եթե չեմ լինում, ոչ մի բան չեմ ասում, մենք պետք է մանրակրկիտ կերպով նայենք, ես այստեղ պոզա չեմ ընդունում, ես ունեմ դիրքորոշում, ասում է Կարեն Դեմիրճյանը, հետո դահլիճից գրողները շնորհակալություն են հայտնում այն բանի համար, որ կառավարությունը շահագործել է Սևանում ստեղծագործական տուն գրողների համար։ Ահա այդպիսի լավ զրույցներ են եղել, գրողներից մեկը առաջարկել է, որ գրողների դիմանկարները ներկայացվեն հանրությանը, Դեմիրճյանի պատասխանը, եթե ուզում եք մեր գրողների դիմանկարը, այսինքն գրքեր գրվեն գրողների մասին, դիմանկարը հրամցնենք մեր ժողովրդին, ի՞նչ հարց է, խնդրեմ, մեկ նախադասությամբ հարցը լուծվեց, ի՞նչ հարց է, խնդրեմ, խոսակցությունը ավարտված է, եւ այս զրույցի ժամանակ նա հարցը լուծեց, հետո սկսեցին մատենաշարեր հրատարակել անմիջապես մեկ վարկյանում, ահա թե ինչու ասացի, ղեկավար, որ ակնթարթում հարցեր լուծում, քննարկման խնդիր չէ, ի՞նչ հարց է, խնդրեմ, հարցը լուծենք։ Հրաչիկ Հովանեսյանն էր կարծեմ պլենումում մի անգամ ասաց այդ մասին, այսինքն ինքը ամեն ինչ հիշում էր, գիտեր ով ինչ է առաջարկել, ինչ է ասել եւ այլն։ Շատ հետաքրքիր բան գրողներին է վերաբերում, Կարեն Դեմիրճյանը հասկացնում էր գրողներին, որ եթե մենք շատ գրողներ ունենք, դա լավ բան չի, տեսեք ինչ է ասում, պատմությունը սիրելի գրողներ, գիտեք ինչ է անում, նա շատ դաժան է բոլոր գրողների հանդեպ, ներկան իհարկե ձեր նկատմամբ ավելի բարեհամբույր է, քան պատմությունը, ձեզ թվում է ժամանակի ընթացքում շատ գրողներ չեն եղել, եղել են, բայց մենք հիշում ենք մի 10-20 գրողի, որոնք մնացել են որպես ազգային արժեք, այն նրանց, ովքեր մնայուն արժեք են դարձել, անպայման պետք է թարգմանել։ Ահա խնդիր, որ մենք հասկանանք, ճանաչենք, սիրելի բարեկամներ, թե ինչ զարմնալի մարդ է եղել մեր ղեկավարը, ահա ինչու 70-80-ական թվականները բոլորը համարում են ոսկեդար հայ մշակույթի, գիտության ու մեր պատմության այն տարիները, երբ ղեկավարում էր երկիրը Կարեն Դեմիրճյանը։ Գրողները բնակարանի խնդիր են առաջադրել, Դեմիրճյանի պատասխանը, բերեք ձեզ բնակարան չտանք, մի հատ տուն կառուցենք, պետական, գրողների տուն, բնակելի շենք, որտեղ բոլոր գրողները ապրեն։ Էլի, մեկ վարկյանում հարցը լուծեց, եւ իսկապես գրողների տուն են կառուցել կառավարությունը, խոսք է գնացել հայտնի Սուխոյ Զակոնի մասին, երբ արգելվում էր սպիրտային խմիչքների վաճառքը, ես, ասում է Դեմիրճյանը, Հայաստանում, ես Սուխոյ Զակոնի կողմնակից չեմ, մենք այդ օրենքը չենք կիրառի, պայքար չենք մղի ալկոհոլիզմի ու հարբեցողության դեմ, մի քանի օր առաջ ասում է,
Քյավառը էի գնացել, արդեն մի 20 օր է քյավարցիները ասացին, մի կաթիլ օրաղ չենք խմել, այնտեղ նրանք օղուն օրաղ են ասում, պատում է Դեմիրճյանը. Ասացի, լավ եք անում, նրան չի լասին, ինչեր Դեմիրճյան, բայց դեբիլների դպրոցները ավելացել են, ուրեմն Քյավառում սեր են չի խմել, դեբիլների դպրոցներն են ավելացել։ Եվ սիրելի բարեկամներ, հասանք ամենակարևորին, որով էլ կավարտենք մեր այս հետաքրքիր թողարկումը, կինոգործիչների հանդիպման ժամանակ Բագրատ Հովհաննիսյանը առաջարկում է ստեցել մի կինոսեմինար, որովհետև վրացիները արդեն ունեն միութենական կինոսեմինար, ուր հրավիրվում են սովետական տարբեր ռեժիսորների, ընտրում են լավագույն ֆիլմերը, ցուցադրում, քննադատներին են կանչում, դառնում է համամիութենական։ Բագրատ Հովհաննիսյանը նաև ասում է, մենք Դիլիջանում ունենք չտեսնված կոմպլեքս, այնտեղ կարող ենք անել։ Դեմիրճյանի պատասխանը, կազմակերպեք, ինչ կա որ։ Ամեն վարկյանը հարց լուծող վարկյանն էր, Դեմիրճյանի ամեն վարկյանը հարց լուծող վարկյանն էր, այսօր մենք խոսում ենք, վիճում ենք երկար տարիներ շարունակ և ոչ մի հարց չի լուծվում, ահա սիրելի բարեկամներ, ինչպեսի ղեկավար ենք ունեցել, կարդացեք Կարեն Դեմիրճյանի մասին գրքեր։ Բարեկամներ, շարունակում ենք մեր թողարկումը և մեր հաղորդաշարի ու հաղորդման այս հատվածում պիտի անդրադառնանք մի բացառիկ հետաքրքիր ու արժեքավոր գրքի, որ դուք տեսնում եք էկրանին, Սիլվա Սողոմոնյան, Գետաշեն։ Հեղինակը մեր տաղավարում է, սիրով ողջունում եմ ձեզ։ Դուք ծնվել եք Գետաշենում։ Այո։ Եվ ինչպես գաղափար առաջացավ ձեր ծննդավայրի մասին գիրք գրել։ Ես կարդացել եմ, պիտի ասեմ, որ ընթերցում է գեղարվեստական գրքի հաճույքով, շնորհակալ եմ ձեզ, ինչպես ծնվեց գաղափարը։ Ես մի հաղորդում նայեցի, որտեղ թրքազգի ադրբեջանցին ապրելով Գետաշենում ասում էր, որ այստեղ հայեր չեն եղել, սա եղել է միշտ ադրբեջանական և մեր գյուղն է սա։ Շատ վրդովեցի, իրենց աշխարհին հայտնի է իրենց կեղծարարությունը պատմության դեմ, չնայած նկատողություններին իրենք ուշադրություն չեն դարձնում դրան, շարունակում են կեղծել։ Այն էլ պետական մակարդակով պատվիրում են տարբեր լեզուներով անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն գրականություն կեղծարարությամբ և տարածում Եվրոպայի գրադարաններում ու և Ամերիկայի գրադարաններում։ Ընդ որում կան նույնիսկ մեջբերումներ այնտեղի սովորողների կողմից։ Դե մտածեցի, որ մենք էլ մեր ճիշտը փաստաթղթերով, փաստաբաններով ներկայացնել։ Մենք սիրում ենք գյուղը, որովհետև մեզ համար հարազատ է, իբրև Հայաստան, իբրև մշակույթ։ Երկու խոսքով կնկարակ գրեք գյուղը, սարերի մեջ է, ձորերի մեջ է։ Սարերի մեջ է, ձորի մեջ ոնց որ լինի, ինքը սարերով շրջապատված, ինքը գյուղը բարձրանում է դեպի սար, ինչպես։ Կուրագետի միջին հոսքի վրա է։ Գետը անցնում է գյուղի միջով։ Գյուղի միջով, այո, հենց մի կողմի վրա և մյուս կողմի վրա։ Ի՞նչ է, որ այնքան մաքուր է գետը, որ կարելի է խմել այդ ջրից։ Այդ մինչև 20-ական թվականների սկիզբ այդպես է եղել։ Հետո կառուցել են Չրաղի ձորում կոբալտի գործարան, այնտեղից արդեն թափորները թափել են ջրի մեջ, արդեն կեղտոտել են այդ ջուրը։ Տիչին Սիլվա, այս գիրքը պատմում է Գետաշենի պատմությունը ու նաև շատ էջեր կան նվիրված այն հարցին, թե ինչպես են ադրբեջանցիները անտանելի պայմաններ ստեղծել Գետաշենի բնակիչների համար։ Հա, շրջափակման 1988-91 թվականին 3 տարի լիակատար շրջափակման մեջ է եղել գյուղը և գոյատևել է։ Գրադով հրետակոծություններ են եղել, պաշտպանել են, պահակակետեր են եղել, 17 պահակակետ ամբողջ գյուղի շրջապատման։ Եվ այդտեղ շուրջօրյա պահակություն են արել խմբերը, որ թուրք չմտնի։
Եղել է հերոսական ինքնապաշտպանություն, բայց Գետաշենը ընկավ, ինչպես դա պատահեց։ Ընկավ, որովհետև սովետական միության զինված ուժերը ներս խուժեցին։ Ապրիլի 30-ին, Մտելեն գյուղ, ապրիլի 30-ին, 1991 թվականին 207 միջին քաշի տանկեր և զրահամեքենաներ և 6 ռազմական ուղաթիռներ, կոբրա և կրոկոդիլ մագնիշի։ Վերևից սկսել են ռմբակոծել։ Դիտի չքան վախեցած են եղել Գետաշենցիներից, հսկայական զորք են բերել մի փոքրին գյուղի համար։ Այո, Բերլինն էին վերցնում։ Բերլինն էին վերցնում, այո։ Որներ արդեն խաղաղ ժողովրդի վրա սկսել են այդ հարձակումը, նրանցից հետո, այդ մտնելուց զինված ուժերից հետո Ադրբեջանի մահանջականներն են մտել Օմոն։ Եվ սկսել են թալանել, կրակել, սպանել, զոհեր են եղել մեծ։ Ժողովրդի մեծ մասը արդեր անտառներով փախել են։ Ուղակ գործողության սկիզբն էր դա։ Գետաշենից եթե դուրս գան, մոտակա բնակավայրը որը պիտի լիներ, ուր կարող էին փախչել։ Այնի մոտակա բնակավայրերը արդեն հայաթափ էին արել իրենք։ Շահումյանն էր մնացել, բայց Շահումյանի գյուղերն են գնացել անտառներով։ Ուղակ գործողության մասին իմացվել է, երբ որ մտել են գյուղ դրանք, Թաթուլ Կրպեյանը, այնտեղ եղել են ազատագրական ջոկատներ, Արաբո, Մանվել Եղիազարյանի հրամանատարությամբ, հետո եղել է Սիմոն Աչիկյոզյանը, նրան վիրավորվելուց հետո, Գետաշեն Մարտունաշեն, Թաթուլ Կրպեյանն էր հրամանատարը, և Ալաշկերտ Հրաստան Հրաչ Դանիելյանը։ Նրանք ուրեմն եկել են պաշտպանելու, մեքենայի մեջ 30-ին բանը, գնդապետ Մաշկովը ասում էր, որ թող գյուղխորհրդի նախագահը գա, ես իրեն ասելիք ունեմ։ Գյուղխորհրդի նախագահը, Հրանտ Գյուրջյանը, գալիս է ասում, что вам плохого сделали эти люди? Что плохого в том, что мы хотим жить на своей родине исторической? Машкова Патасхануме, я выполняю приказ, больше я вам ничего не скажу. Вы освободите село, пускай все отсюда уходят. Тогда Эджаманак Татул Карпеяна թռնում է մեքենայի մեջ, որտեղ որ Մաշկովն է, նռնակը ձեռքին, ասում է, ես հիմա կպայթեցնեմ, զորքի տասա, որ դուրս գան։ Մաշկովը հրաման է արձակում, որ չմոտենան, ինքը ձեռքից վերցնում է իր ինստրուկցիան, տեսնում է ուղակ գործողությունը, դա մշակված ծրագիր է եղել վաղուց, որ պիտի հայաթափանեն հյուսիսային Արցախը։ Իսկ մինչ այդ 91 թվականի հունվարի 17-ին ԽՍՀՄ պաշտպանության նախարար Յազովը և ներքին գործերի նախարար Բակատինը եկել են Գետաշեն։ Այդ ժամանակ Գյուրջյանը, որ զրույց է ունեցել իր հետ, ասել է, մենք իրավունք ունենք այստեղ ապրելու, թե չէ, մենք կապրենք, Յազովը ասել է, ой, вы жили здесь тысячелетиями и будете жить тысячелетиями. Все будет нормально, не беспокойтесь. И когда он уже уезжал, в конце добавил, вы не подчиняетесь Армении, вы не подчиняетесь Азербайджану, вы здесь, говорит, надо это. Այդ ամեն ինչ է, ինչ-որ դուք պատմեցիք, շատ կարևոր է, շատ կարևոր է, դա պատմություն է։ Սիրելի բարեկամներ, այս հարցին մենք էլի ենք անդրադարձել, որ Գետաշենը միայն գյուղ չի, Գետաշենը միանգործած տարածք չի, ասեմ, որ լույս է տեսել արդեն գրքի ռուսերեն լրացված տարբերակը, որ դուք տեսնում եք, և
հետագայում շատ-շատ հարցերի պիտի անդրադառնանք, միայն մի բան ասեմ, որ Գետաշանը հերոսների գյուղ է, շատ նշանավոր մարդիկ հետևել, մենք այդ հարցերին հետագայում կանդրադառնանք, իսկ այս պահին միայն մի բան եմ ուզում ասել, սիրելի բարեկամներ, որ այն ինչ որ մենք լսել ենք երգում Գետաշենի մասին, այն ինչ որ գիտենք ու սիրում ենք, այդ ամեն ինչը մի մեծ խորհուրդ ունի իր մեջ, սերն է վճռում հայրենիքի սահմանները. Եթե սիրում ես, կունենաս, եթե շատ ես սիրում, կազատագրես, իսկ եթե չես սիրում, կկորցնես։ Ուրեմն այս կարևոր ճշմարտությունը ուղղում եմ ամբողջ իմ Հայաստան աշխարհին։ Ես ուզում եմ, որ բոլորս սովորենք սիրո մեծ օրենքը։ Իսկ մեր այս զրույցի ավարտին մի քանի ժոպե եկեք վայելենք Գետաշեն երգը, երգ մեր հերոսների մասին, երգ Գետաշենի մասին, Գետաշենը կա ու պիտի ապրեցնենք հայոց բոլոր շեները։ Մեր հաղորդման ավարտին վերադառնանք նորից այդ միակ ճշմարտությունը։ Ես ուզում եմ իմ հյուրին շնորհակալություն հայտնել այս քանչելի զրույցի համար, Գետաշենի հարցին մենք էլի կանդրադառնանք։ Ավերջ Գետաշեն։